Եվրամիության արտաքին գործերի նախարարներն առաջին անգամ հանդիպել են միության տարածքից դուրս Կիևում հաջակցություն Ուկրաինային։ Նախքան հանդիպումը ԵՄ դիվանագիտության ղեկավարն ու արտգործնախարարները հարգանքի տուրք են մատուցել Ուկրաինացի զոհված զինծառայողների հիշատակին։ Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերի գերագույն ներկայացուցիչ Ժոզեփ Բորելն այս հանդիպումը պատմական է անվանել, հավելելով, որ Ուկրաինան Եվրամիության ապագա անդամ է։ Բորելը նշել է, որ Ուկրաինայի մայրաքաղաքում հրավիրված գագաթնաժողովում իթիվս այլ հարցերի նախատեսվում է քննարկել Կիևի խաղաղության ծրագիրը, միջազգային ասպարեզում, երկրի աջակցությունը մեծացնելու և Ուկրաինայում խաղաղ կարգավորման վերաբերյալ հաջորդ գագաթնաժողովը նախապատրաստելու համար։ Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Դմիտրո Կուլեբան հայտարարել է, որ հպարտ է հյուրընկալելու նախարարներին իր երկրում և հույս է հայտնել, որ Ուկրաինան ապագայում կմիանա կառույցի անդամ 27 երկրներին։ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Անալենա Բերբոքը Կիևում արտգործնախարարների այցի ընթացքում վստահություն է հայտնել Ուկրաինայի Եվրամիությանն անդամակցության հեռանկարի վերաբերյալ, և շուտով այն կտարածվի Լիսաբոնից մինչև Լուգանսկ, ասել է Գերմանիայի արտգործնախարարության ղեկավարը։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Կատրին Կոլոնան էլ հայտարարել է, որ փորձելու են հասկանալ, թե ինչով կարող են օգնել Կիևին դիվանագիտական և քաղաքական մակարդակներով, ինչպես նախատեսված էր Վիլնյուսի գագաթնաժողովի շրջանակներում։ Նա նշել է, որ նախարարները նպատակ ունեն հանդիպման միջոցով Մոսկվային ուղերձ ցղել, որ Ռուսաստանը չպետք է հույս դնի Եվրոպայի հոգացության վրա։ «Մենք դեռ երկար ենք այստեղ լինելու», հայտարարել է Կոլոնան։ Հանդիպումից հետո Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը նշել է, որ Եվրամիության արտգործնախարարները համաձայնության չեն եկել 2024 թվականին Ուկրաինային 5 միլիարդի չափով ռազմական օգնություն հատկացնելու վերաբերյալ։ Բորելը, սակայն, վստահություն է հայտնել, որ համաձայնության հնարավոր կլինի հասնել։ «Ես առաջարկել եմ խաղաղության Եվրոպական հիմնադրամից մինչև 5 միլիարդ եվրոյի չափով ռազմական օգնության նոր երկկողմ բազմամյա փաթեթ հաջորդ տարվա համար. Հուսով եմ, որ մենք կկարողանանք համաձայնության գալ մինչև այս տարվա վերջ Եվրամիության բազմամյա բյուջեի փոփոխությունների շուրջ բանակցությունների ժամանակ», ասել է Բորելը։ Ադրբեջանը վավերացրել է Վրաստանի հետ ռազմական համագործակցության ոլորտում նոր համաձայնագիրը։ Ադրբեջանի կառավարության և Վրաստանի կառավարության միջև պաշտպանության ոլորտում համագործակցության մասին համաձայնագրի նպատակն է խրախուսել և ամրապնդել կողմերի միջև պաշտպանության ոլորտում համագործակցությունը, ինչպես նաև գործնական հիմք ստեղծել կողմերի ընդունած ռազմական համագործակցության ծրագրերի իրականացման համար։ Համաձայնագրի կատարման համար լիազորված մարմիններն են Ադրբեջանի և Վրաստանի պաշտպանության նախարարությունները։ Թբիլիսիում ԱՄՆ դեսպանատունը հերքել է վրացական հետախուզական ծառայության հայտարարությունը, թե Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալությունը ֆինանսավորել է որոշ տրեյնինգներ, որոնք միտված են եղել զանգվածային անկարգություններ կազմակերպելուն։ Վրաստանի պետական անվտանգության ծառայությունը հոկտեմբերի 2-ին հայտնել է, որ Սերբիայի 3 քաղաքացիներ սեպտեմբերի 25-ին ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության հրավերով ժամանել են Հանրապետություն և դասընթացներ են անցկացրել հասարակական կազմակերպությունների և քաղաքացիական ակտիվիստների մասնակցությամբ, որոնք պետք է մասնակցեին իշխանությունը երկրում բռնի միջոցներով տապալելուն։ «Մեր կողմից առաջարկվող նախագծերից մեկի դեմ այսօր ներկայացված մեղադրանքները սխալ են և խեղաթյուրում են Վրաստանին ուղղված մեր օգնության նպատակները»։ Գործակալությունն աջակցում է Վրաստանի ժողովրդին 1992 թվականից, ինչպես միշտ այս օգնությունը թափանցիկ է ասված է դեսպանատան հաղորդագրության մեջ։ Մոլդովան այլևս գազ չի գնի ռուսական «Գազպրոմից», հայտարարել է Մոլդովայի էներգետիկայի նախարար Վիկտոր Բարլիկովը։ Նրա խոսքով Եվրոպայում ամենաաղքատ երկրներից մեկն ամրապնդել է իր անկախությունը ռուսական գազից։ Նախարարը նշել է, որ Մոլդովան կարողացել է գազ գնել եվրոպական մատակարարներից ավելի լավ գնով, քան «Գազպրոմն» առաջարկում էր։ Կրեմլից արձագանքել են Մոլդովայի որոշմանը։ «Հնարավոր է, որ Մոլդովան շարունակի օգտագործել ռուսական գազը նույնիսկ այն բանից հետո, երբ Քիշնևը դադարեցրել է էներգառեսուրսների գնումը «Գազպրոմից»», հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ «Գազպրոմի և Մոլդովայի միջև շփումները շարունակվում են, ավելին, մոլդովական կողմը պարտքեր ունի, այս երկխոսությունը պետք է շարունակվի»։ «Երկրորդ, սփոտ շուկան շատ անկայուն է, այժմ դուք կարող եք գնել գազ, որն ի վերջո կպարզվի, որ ծագումով ռուսական է», հայտարարել է Կրեմլի խոսնակը։ Մերիներ Սիսյան, Լուրեր։